մենք 2 տարի առաջ հարցախույզ անցկացրինք մոտ 100 շահառու կանանց շրջանում տարբեր սահմանամերձ գյուղերից եւ պարզեցինք, որ կանանց համար թիմ 1 խնդիրը գործազրկությունն է։ Տարածաշրջանում հիմնական բնակիչները կանայք են, քանի որ նրանց ամուսինները մեծ մասը ամուսինների մեկնել են արտագնա աշխատանքի եւ եթե այդ կանայք աշխատանք ունենան, ապա նրանք չեն բռնի արտագաղթի ուղին։ Ստեղ աշխատանք չկա։ 20 տարի է ինչ-որ շրջանում աշխատում։ Եթե ելել էր աշխատանք, ես չահել երեխեքի համար, ես թվում է թե կան չեք հա։ Նախաձեռնությունը, որը իրականացնում է Բյարքի կանանց ռեսուրս կենտրոնը, ուղղված է աջակցելու այն կանանց, ովքեր որ ապրում են սահմանամերձ գյուղերում։ Մենք փորձում ենք ինչ-որ ձևով լուծել նրանց գործազրկության խնդիրը եւ այս կերպ նրանց պահել հենց տներում։ Երկրորդ կոմպոնենտը, որ ներառել ենք ծրագրում, առողջապահականն է, քանի որ այս կանայք իրապես գտնվում են ռիսկային գոտում, նույնիսկ կանայք, ովքեր տարիներով որևէ բուժհաստատություն չեն դիմել եւ ունեն լուրջ առողջական խնդիրներ կապված պատերազմական իրավիճակի հետ, ստրեսածին, գումարը, որ պետք է ստանանք ծրագրի արդյունքում, մի կողմից ուղղվելու է կանանց աշխատատեղերի ստեղծմանը, մյուս կողմից այս կանայք հնարավորություն են ստանում համապատասխան բուժսնություն անցնելու եւ ինչ-որ չափով նաեւ բարելավելու իրենց առողջական վիճակը։